Բարերար Հրաչ Թուֆայանն արդեն տարիներ շարունակ Հայաստան այցելելիս առաջին հյուրընկալվում է Էջմիածնի հայրենաց տանը։ Նրա ջանքերով բացված այս կրթօջախի տարբեր խմբակներում ավելի քան 600 երեխա է ուսանում։ Ամեն անգամ գալերնուս միշտ փոփոխություն կա։ Ես վերիկ բան չի գա։ Դիզմայլինգ մեր հայրենաց ձունին, որ հոս միշտ միտկով, խելքով, երազով գիմիանանք հոս ինչ որ գտարնակո։ Սենք աշակերտները, ուսուցիչները, նորենուհին, մենք շատ բադիվ գսկանք, որ ասանք լավ հայրենաց ձուն ունենալու, որ փոքրիկները կան հոս և լավ ժամանակ անցնեն ամեն տեսակերով։ Փոքրիկ շրջայցից հետո Հրաչ Թուֆայանը Մայրաթորի հայրենաց տների նորանշանակ փոխտեսուչ Արսեն Քահանասարոյանի հետ մասնակցեց հայրենաց տան սաների պատրաստած միջոցառմանը։ Տերհայրը թեև կարճ ժամանակ է ինչ ստանձնել է նոր պարտականությունը, սակայն արդեն հասցրել է ծանոթանալ աշխատակազմին, նոր գաղափարներ ու ծրագրեր առաջարկել։ Երաժշտական հայտագրի ավարտին հնչեցրած իր խոսքում նա անդրադարձավ ապրիլի սկզբին հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած դեպքերին, նշելով, որ այսօր հայրենաց տներում կրթվող երեխաները պետք է իմանան, թե ինչ քաջարի սերունդ է նախորդել իրենց, և այդ ոգով ու ավյունով պետք է դաստիարակվեն։ Մենք կարող ենք այս իմաստի մեջ ապահովված լինել, որ հայ հասարակությունը, հայ երիտասարդ հասարակությունը ինքը մեծանում և զարգանում է ազգային արժեքներով։ Եվս մի ավանդույթ, որ հայրենաց տան աշակերտները չեն խախտում Հրաչ Թուֆայանի հետ իրենց հանդիպումների ժամանակ, բարերարին նվիրում են իրենց վերջին աշխատանքներից մեկը։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական Կյանք։